Եվ այսպես, եվ այսպես 2022 թվականի Ուգլաս Պիտեստ մրցանակաբաշխության Հայաստանի ամենաարագ շարժական ինտերնետ անվանակարգում, Հայաստանի ամենաարագ ֆիքսված ինտերնետ անվանակարգում հաղթող է ճանաչվում Յուքոմ։ Դարձյալ Յուքոմը։ Այո, արգելի հեռուստադիտող, Յուքոմը դառնում է Հայաստանի միակ օպերատորը, որը 1 տարում վերցնում է 2 Ուգլաս Պիտեստ մրցանակ և շարժական և ֆիքսված ինտերնետի համար։ Thank you. Յուքոմ, ամենաարագ շարժական և ֆիքսված ինտերնետը Հայաստանում։